Aleluia, aleluia. Քեզ ու ալեոտություն Աստծո Սիոն, եւ քեզ ծածինաղոտ Երուսաղեմ։ Ընթերցվածս Եսայա մարգարեւ։ Զոհմություն տիարը նիշեցի, ըստ քաջություն տիարը հուշ արարից, ամենայնի զորակցանե մեզ Տեր, Տեր դատավոր բարերար տանն Իսրայելի, որացե վերա մերս զոհմության յուրով, եւս բազմո մարգարության յուրով։ Եվ ասաց, եթե ժողովրդին այն որդի քնիմ, եւ ոչ անարգեցին զիս, եւ եղեմ նոցայի փրկություն ամենայն նեղոթենե նոցամ, ոչ պատգամավորով ոք, եւ ոչ ռիշտակ, այլ ինքն Տեր փրկյածս նոցա, վասն սիրելոս նոցա, եւ խնայելոյի նոցա, ինքնին փրկյածս նոցա, եւ վերածույցս նոցա, եւ բարձրածույցս ամենայն ապորս համիտենից, բայց նո կայս, Քեշտեցին եւ բարկացուցին սոքի նորասուրբ եւ դարձավ նոցա Տերի թշնամություն, ինքնի ետ նոցա պատերազմ։ Եվ հիշյած ձավոր սնամիտենից, թե ուրեմով ձեզ եւ ժողովորդը նորա, որ եհան եղրել խովիվն հոտից, ուրեմոր ետի նոցա սոքին սուրբ, որ վերացույց աչով յուրովս ով ձեզ, եւ բացող պարասնորա հաղթարյաց, ես հաճույքն առաջի երեսած նորա առնել յուրանուն ամիտենական, անցույցս նոս անդանդունդս որպես ձի եւ ընդանդով անապատ, եւ իբրևս գրաստ ինչն դար եւս վաստակեցին, էչ հոգի տիարնեմ եւ առաջնորդյաս նոց այնպես ածել ժողովորդն քո առնել քեզ անուն պարած, եւ դար ցեղնից եւ տես գիտաճարես սրբոքուն մեմ, եւ ի պարած քոց ուր է նախանց քո եւ զորություն, ուր է բազում ողորմություն գտության քո որովները իր մեզ, զիդու ես մեր հայր, զի Աբրահամ ոչ գիտացս մեզ, եւ Իսրայել ոչ ծանյավս մեզ, այլ դու Տեր հայր մեր, փրկյաս մեզ, զի սկզբանե անուն քո եւ վերա մեր, ըզ մե մորեցուցերս մեզ Տեր, ի ճանապարհած քոց, խստացուցերս եւ մերս չերկնչելիքեն, դարձ բասն ծառայեց քոց, դարձ վասն ազգաչ արանգության քով, գուցե ոչ արանգից ենք ըստ լիարն սրբության քով։ Ընթերցումս Պողոս առաքյալի կողմից Տիմոթեոսին ուղված երկրորդ նամակիցը։ Այս բան իմացիր, որ վերջին օրերին չար ժամանակներ պիտի գան, երբ մարդիկ պիտի լինեն ազնասեր, փողասեր, հպարտ, անբարտավան, հայոյող, ծնողներին աննազան, աշնորհակալ, անմաքուր, անհաշտ, անգութ, անբասարկով, անժուշկալ, դաժանաբարով, անբարեսել, մատնիչ, հանդուգն, մեծամիտ, ավելից շատ հեշտ ասել, քան աստվածասել, մարդիկ, որ ունեն աստվածապաշտության կերպարանք, սակայն ուրացել են նրա զորությունը, նաև խորշի նրանցից, քանզի նրանց մեջ կան այնպիսիք, որ մտնում են տրիստում և գերում են մեղքերով ծանրաբեռ ընկանած, որոնք տարված են պես-պես հանկություններով, կանայք, որ միշտ ուսանում են, բայց երբեք չեն կարող հասնել ճշմարիտ գիտությանը, եւ ինչպես Հանեսը եւ Համրեսը հակառակվեցին Մովսեսին, այնպես էլ սրանք հակառակվում են ճշմարտությանը, ապականված մտքով մարդիկ անպետք հավատքի մեջ, բայց նրանք ավելի առաջ գնալ երբեք չեն կարող, քանի որ իրենց հիմարությունը հայտնի կլինի բոլորին, ինչպես որ եղավ այդ երկուսին։ Ալելույա, ալելույա, քեզ վայելեորդություն Աստվածի Սիոն, եւ քեզ տացին Երուսաղեմ։ Ալելույա, ալելույա, քաղցում Thank you.
Să vă mulțumim.
Amen.